Հանրային հեռուստաընկերությունը եւ Յուքոմ ընկերությունը ներկայացնում են Հայաստանը մանկական Եվրատեսիլ երկի մրցույթում։ Բացվում է նոր մի օր, ընկերներիս բոլոր, ես ուղարկում եմ արևոտին երգը նոր։ Սեպտեմբերի 14-ին առաջին ալիքի ուղիղ եթերում տեղի ունեցավ մանկական Եվրատեսիլ 2014-ի հայաստանյան ընտրությունը։ Պրոֆեսիոնալ ժյուրիի եւ հեռուստադիտողների քվեարկության ընդհանուր արդյունքում հաղթեց Արևի մարտիկ երգը, որը ներկայացնում է 11-ամյա Բեթին Էլիզաբետ Դանելյանը։ Հենց նա կներկայացնի Հայաստանը նոյեմբերի 15-ին Մալթայում կայանալիք մանկական Եվրատեսիլին։ Երբ ես արդեն հաղթեցի մանկական Եվրատեսիլի հայաստանյան ակտիվական փուլը, մենք արդեն սկսեցինք պարապել։ Հիմա իմ օրը բաղկացած է տարբեր դասերից եւ պարապունքներից, երկի պարապունքներից, պարի, եւ հիմա նաեւ օրս բաղկացած է տարբեր հարցազրույցներից եւ People of the Sun, Արևի մարդիկ, երգը կարելի է ասել, որ ճիշտ Բեթիի մասին է։ Նա արևի նման ջերմ ու լուսավոր փոքրիկ է, ով մանկուց ունի բազմաթիվ հետաքրքրություններ ու երազանքներ։ Սովորում է Ալեքսանդր Պուշկինի անվան թիվ 8 դպրոցում։ Մեր առաջին ծանոթությունը Բեթիի հետ տեղի ունեցել սեպտեմբերի 1-ին, երբ նա առաջին անգամ եկավ դպրոց։ Շատ հաճելի, բավականին հետաքրքիր աղջինակ էր, փոքրիկ, եկել էր բարձր տրամադրությամբ, սպասումներով։ Դպրոցը շատ եմ սիրում, շատ եմ սիրում մաթեմատիկան, հայոց լեզուն, հայոց պատմությունը։ Օրինակելի վարք, անթերի վարքագիծ, խաղաղասեր, բարի, ընկերասեր։ Սիրում եմ նաև ռուսերենը, շատ հետաքրքիր առարկա է։ Եվ սիրում եմ այդպես տեխնոլոգիա, կերպարվեստ, երգը շատ եմ սիրում։ Սիրում եմ դասամիջոցներին նկարել, ինչ-որ մի բան ստեղծագործել, ինչ-որ մի բան պատրաստել։ Միջոցառումների ժամանակ մասնակցել է, երգել է, պարել է։ Ես շատ մեծ ուշադրություն եմ դարձնում լեզուներին, շատ ուրախ եմ, որ արդեն կարող եմ գնալ Եվրատեսիլ, մանկական Եվրատեսիլ և օգտագործել իմ գիտելիքները։ Նաև լեզուներից սովորում եմ հիմա, մի քիչ սովորում եմ հիմա մալտերեն։ Աղջիկները ասում են շատ լավ եմ, շնորհակալություն, տայբը հաֆնագրացի։ Իսկ տղաները տաև հայտնագրացի, և այդպես շատ բարեր եմ սովորել, և հույս ունեմ, որ պետք կգա։ Դպրոցում գերազանց առաջադիմությամբ սովորող Բեթին ունի նաև մի շարք նախասիրություններ, որոնք նրա առօրյայի անբաժան մասն են կազմում։ Ունեմ շատ բազմաթիվ հոբիներ, որոնցից են ասեղնագործությունը, օրիգամի, խեցեգործությունը, հետո նկարչությունը, ձեռագործություններից շատ եմ սիրում նաև ոչ այդքան հայտնի ձևերը, որոնք ինձ սովորեցրել են հատուկ մասնագետները։ Եվ երբ ես տեսա, որ բեմը պատրաստելուց ոգեշնչվել են օրիգամից, ես շատ զարմացա և նաև ուրախացա, որովհետև ես պատրաստվում եմ իմ բոլոր ընկերներին, ապագա ընկերներին նվիրել օրիգամիով պատրաստված կռունկներ։ Հրաշալի օրնյակ, Հիչ քերթը հայտարարում եմ բացված, բուրըն քվեարկությունից ստացված արդյունքները ներկայացնում եմ հենց հիմա։ Այս ամենին զուգահեռ կա մի աշխար, որտեղ Բեթին արդեն լուրջ հաջողություններ է գրանցել, հեռուստատեսությունը։ Ինձ հանդիսատեսը ավելի շատ ճանաչում է որպես հաղորդավարուհի, դա իհարկե նույնպես շատ հաճելի է, բայց նաև ես սկսել եմ երգել, որը ինձ նույնպես շատ է դուր գալիս, բայց վարել եմ 3 հաղորդում,
որոնց անուններն են հրաշալի յոթնյակ, տանը մենակ և բետի շոու։ Շատ եմ սիրում հաղորդում վարելը, որովհետև դա ինձ ծանոթացնում է տարբեր աշխարհը հռչակ մարդկանց հետ։ Իմ հյուրերը եղել են արվեստագետները, իմ հասակակիցները, նաև երաժիշտները են եղել։ Բոլորը ինձ մի բան սովորեցրել են և ինչ-որ մի խորհուրդ են տվել, որը ես միշտ կհիշեմ։ Այնքան շփվեցի երաժիշտների այդ երգով ուրախ մարդկանց հետ, որ ինքս անգամ չկարողացա ինձ պահել և ես էլ սկսեցի երգել, և ճիշտն ասած երգել միշտ եմ սիրել։ Մատիլներն են անձային տապվում, մի հեքիաթ են կարծես ստեղծում, ու կամաց շուշուկով ասում, նոր տարին է ձեզ մոտ շտապում, տոնածարը կզարդարենք, սուր մոմերը մենք կվարենք, և գաղտնի մեր սրտում երազանք կպահենք։ Մայրիկս պատմում էր, որ միշտ լա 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 լա, այդպես միշտ սիրում է երգել, և բացի երգելուց նաև երբ արթնանում էի, կանչում էի մայրիկ, այրիկ եկեք այստեղ, ես սկսվեց ու վերջ չկար, ես միշտ հեքիաթ էի պատմում և հեքիաթների մեջ երգում։ Բեցի հետ ասեմ, որ շատ հաճելի է աշխատել, որովհետև ոնց էկրանների վրա է, նա նույն կերպ կյանքում է, այսինքն ոչ մի կեղծ բան իր մեջ չկա և պարապունքները անցնում են շատ և հետաքրքիր և զվարճալի։ Երգում եմ երևի թե 2-2.5 տարի, իսկ հիմա շատ ինտենսիվ պարապում եմ վոկալ։ Եվ ինձ թվում է, որ իմ վոկալի դասերը անցնում են շատ-շատ հետաքրքիր, կատակներով լի, ուրախ, ուրախ, հրճապես։ Դասերը, պարապմունքները սկսվում է շնչի վարժություններից, այնուհետ ձայնավարժությունների ենք անցնում, որոշակի գրեթե ամեն օր մենք պարապում ենք, աշխատում ենք, որպիսի հասցնենք և ստանանք որոշակի արդյունք։ Ան ինչ լավ ա հնչում, իմ ինչ խամրած ա։ Ձայնավարժությունների սկզբում ենք, անում ենք ռնգային ձայնավարժություններ, իսկ հետո արդեն անում ենք ձայնավարժություններ, որոնք օգնում են իմ շնչին, ձայնին և դիապազոնին։ Մեկնելուն պես մենք այնտեղ սկսելու ենք ինտենսիվ պարապունքները, աշխատանքները, որտեվ մի բան է այստեղ մի քիչ փոքր բեմում երգել և այլ բան է ավելի 10 անգամ ավել աուդիտորիայում երգել, աշխատել, այնտեղ գումարվում է հուզմունք, որը իր դերը միևնույն է կատարում է։ Ես կարծում եմ այդ հուզմունքը կհաղթահարի ինքը, որովհետև ինքը համարձակ աղջիկ է։ Եվրատեսիլին մասնակցել է ենթադրում է ոչ միայն պատշաճ ելույթ մրցութային բեմում, այլ նաև մի շարք հարցազրույցներ, մասնակցություն բարեգործական միջոցառումներին, ելույթներ այլ համերգային նախագծերում։ Ես աշխարհում ամենից շատ սիրում եմ իմ քաղաքը, իմ հայրենիքը, Երևանը և ընդհանրապես Հայաստանը, և համարում եմ, որ մեր երկիրը իրականում աշխարհի ամենագեղեցիկ երկրներից է։ Ես շատ եմ սիրում կենդանիներ, այն մարդկանց, ովքեր բարի գործեր են անում նաև կենդանիների համար։ Ես մասնակցեցի մի միջոցառման, որը նվիրված էր կենդանիներին, և մենք օգնում էինք կենդանիներին գտնել իրենց տիրոջը, և որպեսզի նրանք միշտ ուրախ կյանք ունենային։ Ընկերացա մի կապիկի հետ այնտեղ, որի անունը Միմի էր։ Ա, Միմի, պրիվետ, պրիվետ, ոյ, իտի կլասնինքի։ Մենք միասին թավալ էին գալիս գոտերի մեջ, և նա անընդհատ թռնում էր, ձեռքն էր տալիս, այո, նա շատ ուժեղ էր և ծանր։ Միմի, խվացի տգրասաշ մերկամին։ Միմի, շնուրքի, դա, я знаю. Вот, давай бантик завяжем. Я вижу, что на рангово найти на пустикер, я что главное. А как его спустить? Ты тяжеленький, ты сейчас упадешь. Այդ միջոցառմանը ներկա էին նաև նախորդ տարիների մասնակիցները, Մոնիկա Ավանեսյանը, նախորդ տարվա ներկայացուցիչը,
Նաև կոմպաս բենդը 2012 թվականի մենք զրուցում էինք հենց նրանց մասնակցած տարիների մասին, նրանք պատմում էին, թե ինչպես էին անցնում փորձերը, ինչպես էր անցնում ժամանակը այնտեղ։ Ամեն մեկը հենց ասեմ, ելույթից առաջ պատրաստվում էր դիր ասենք բարձ բահերներ կրկնում, մեր թվում ամենալավն կոմպաս բենդ էին գոռում մենակը։ Վաո, ինչ ենք էլի դուք տալի մեզ։ Նաև մի քանի օր առաջ մասնակցեցի համերգի, որը նվիրված էր Երևանի Երևան տոնին, եւ այդ ժամանակ ես երգեցի Արևի մարտիկի երգը, եւ այդ ժամանակ ինձ հետ բարում էին 40 հոգի, շատ հետաքրքիր բեմադրություն էր եւ բոլորս սպառում էինք, ուրախանում էինք, շատ փորձերին ենք շատ ուրախացել եւ նաև ընտերացանք եւ եւս 40 ընկեր ես ձեռք բերեցի։ Արամեն Պետրին նույնպես այնտեղ էր եւ երբ ձեռքը դրեց իմ վերքին, նա հաղթանակը փոխանցեց ինձ եւ հաղթանակ եմ ասում, որովհետեւ ես համարում եմ, որ մեծերի Եվրատեսիլում 4-րդ տեղը դա մեծ հաղթանակ է, որովհետեւ այնտեղ շատ ուժեղ մրցակցություն էր ընթանում։ Եվ բազմաթիվ մասնակիցներ էին եւ Հայաստանը գրավեց 4-րդ տեղը, 4-րդ պատվավոր տեղը։ Եվ ես համոզված եմ, որ այդպիսի մի հաղթանակ նաեւ ես կբերեմ Հայաստան եւ շատ ուրախ կլինեմ այդ հաղթանակով։ Բացվում է նոր մի օր, ընկերներիս բոլոր, ես ուղարկում եմ արևոտին երգը նոր, որ միասին լսենք, հրաշներիս սպասենք, ու աշխարհին երգովին բարի օր ասենք, ինձ միացիր, սիրտը բացիր, արևի մարդի, ուրախ ու երջանիկ, մեր հոգիների մեջ արև կա, Մանկության պես ջեմ ձերքերով մեզ կրկին People of the sun, we're always having fun Let me live in miracles, hey everyone Happy land of sun, your song is number one Let us sing it from earth and for everyone Մանուկներին բալի, ասում են գերանի Ով աչքերում, երկու պայծար արև ունի Երջանկության համար, ստեղծել ենք մի աշխարհ Never Ինձ միացիր Սիրտը բացիր Արևի մարդի Ուրախ ու երջանիկ Մեր հոգիների մեջ Արև կա մեջ Արևի երկիր Շպտա մեզ ու երկիր Մանկության պես ջեմ ձերքերով Մեզ կրկիր Արևի մարդի Ուրախ ու երջանիկ Մեր հոգիների Նաև կարող եք այցելել իմ Facebook-յան պաշտոնական page, որն է Betty Gets People of the Sun, նաև Twitter-ում Betty Vision, եւ Instagram-ում իհարկե, եւ հույս ունեմ, որ այդ էջերը ձեզ դուր կգան, որովհետեւ այնտեղին բոլոր այս համերգների միջոցառումների մասին գրված է եւ նկարներ կան բազմաթիվ։ Ես Եվ ընդհանրապես մենք բոլորս, մեր թիմը ունի ձեր աջակցության կարիքը եւ ես համոզված եմ, որ ես կանեմ այն ամենը, ինչ կարող եմ Մալթայում։ Չեմ հուզվելու դա հաստատ։
Հանրային հեռուստաընկերությունը եւ Յուքոմ ընկերությունը ներկայացնում են Հայաստանը մանկական Եվրատեսիլ երկրի մրցույթում։